Այն, որ բնության դեմ մարդն անզոր է, բոլորը գիտեն, սակայն բնությունը կարծես թե ամեն անգամ փորձում է ապացուցել այդ հանգամանքը։ Ամբողջ ամառվա ընթացքում հաճախակի տեղացող անձրևները, որոնք նաև կարկտահարությամբ էին ուղեկցվում, իրենց հետ սրբում տանում էին գյուղացու ամբողջ տարվա աշխատանքը։ Դսեղ գյուղը ևս անմասն չի մնացել Կարկուտի հետևանքներից, այստեղ ոչ միայն բերքն է վնասվել, այլ նաև առանձնատների տանիքները։ Կարկուտը տվելա դերլա չել վերանորոգվել, կարած նկարես դաս այս հենց խոշոր դերլա տեղերը մնում է։ Ջարդած թազա կրիշարած ջարդելա։ Կարկուտից հետո էլ առաջ չի գալի։ Ազբոթի տեղների անցքերն իրենց հերթին, սակայն նաև այգու բերքն է տուժել, ասում է դսեղեցի Հայկարան Պապոյանը։ Ազբոթի տեղները դեռ կփոխեն, սակայն վնասված բերքն այլևս վերականգնման ենթակա չէ։ Իսկ տնամերձում Հայկարան Պապոյանն ամեն տեսակ բանջարեղեն էլ ցանել է, սակայն ստացված բերքը հազիվ սերմացույց ծախսեր է հանի։ Երեք պարկ կարտոֆիլ է ցանել, նույնքան էլ հողի ցանել, այն էլ ցանածից մաներ։ Չի ծաղկել կարտոշկել Կարկուտից հետո։ Էս խափում ենք, որպեսզի պարապ չմնանք, զբաղվում ենք։ Մենք խափում ենք, էլի, որ ասենք ցանել ենք, թորխում ենք։ Շվիցեր ունենք, ջարդելա, կրամիտ ունենք, համարյա կարամ ասեմ 20%-ը ջարդվելա, էվելու պակազում։ Իսկ փոխհատուցում պետության կողմից սպասում եք, ինչ որ ոչ մի բան, ոչ մի բան, ով միջոցում է չել, շվիցերը փոխելա, արել բել, կաշել, ով էլ չէ, Կարկտահարության հետևանքների մասին ամբողջ գյուղն է խոսում, փոխհատուցում չեն ստացել, ոչ էլ ակնկալում են։ Գյուղի բնակիչները հույս ունեն, որ եղանակն այլևս տհաճ անակնկալներ չի մատուցի, թեև այլևս բերք չունեն, սակայն գոնե առանձնատների տանիքները չեն տուժի։ Էմմա Պետրոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։